Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2022 թվականի դեկտեմբերի 8-ի աշխատանքները, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ ունեք, չկան, ըստ այդմ օրակարգը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ, չկա, ըստ այդմ փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է։ Քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 30, 2022 թվականի պետական բյուջեի մասին օրենքում և կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 23-ի համար 21-21-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու Հայաստանի Հանրապետության Արագածոտնի Արարատի Արմավիրի Գեղարքունիքի, Կոտայքի, Շիրակի, Սյունիքի և Վայոց ձորի մարզպետարաններին գումար հատկացնելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, այս որոշումը առաջում է 8 մարզի, 16 բնակավայրերի և առաջարկում ենք 1 միլիարդ 272 միլիոն դրամ ճարենք 25 սուբվենցիոն ծրագրերի համար։ Բաշխվածությունը ըստ մարզերի հետևյալն է, Արագածոտնի մարզ 2 ծրագիր է 72 միլիոն դրամ, Արատ 1 ծրագիր է 126 միլիոն դրամ, Արմավիրի մարզ 4 ծրագիր 66 միլիոն դրամ, Գեղարքունիք 3 ծրագիր 95 միլիոն դրամ, Կոտայք 10 ծրագիր 737 միլիոն դրամ, Շիրակը 1 ծրագիր 32 միլիոն, Սյունիքը 1 ծրագիր 38 միլիոն և Վայոց ձոր 3 ծրագիր 103 միլիոն դրամ։ Մենք ինչպես տեսնում ենք, այսպես ակտիվ ֆինանսավորման փուլ ենք մտել, այսինքն հիմնականում դաշտում աշխատանքները ավարտական տեսքի են բերում և գրեթե ամեն շաբաթ ունենք վճարումներ, այս որոշումն էլ եթե ընդունենք, մոտ արդեն 14.5 միլիարդ կլինի, որ կառավարության մասնաբաժինը վճարվեց, իսկ ընդհանուր վճարումը արդեն 27 միլիարդից անցնում է համայնք կառավարություն միասին։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, արդեն ավանդույթի համաձայն, կարծում եմ արժի, որ բարձրաձայնենք, թե որ ծրագրերն ենք ֆինանսավորում։ Արագածոտնի մարզում աշտարակ բնակավայրի Արաբ Մանուկյան 9 Տիգրան Մեծի 34 շենքերի էներգարդյունավետ արդիականացման աշխատանքների իրականացում ծրագիրը ավարտված է, աշտարակի Մուղնի թաղամասում պուրակի կառուցում, Կոմիտասի անվան զբոսայգի բարեկարգում և 3 բազմաբնակարան շենքերի բակերում խաղահրապարակների կառուցում և վերականգնում ավարտված է ծրագիրը, Արարատի մարզի Արարատ համայնքի Զանգագատում, Պարուսևակ, Արմաշ և Ավշար բնակավայրերում ոռոգման ցանցերի վերակառուցում և կառուցում պոլիեթիլենե խողովակներով ընդհանուր 4290 գծամետր երկարությամբ, Արարատի մարզի Բաղրամյան համայնքի Քարակերտ բնակավայրում, Արմավիրի մարզի Քարակերտ Բաղրամյան համայնքի Քարակերտ բնակավայրում, Բյուզանդի Սահակյան, Պարուս Սևակի, Հովանես Շիրազի, Հովանես Թումանյան փողոցների ասֆալտապատում ընդհանուր 1427 մետր երկարությամբ, Բաղրամյան համայնքի Բաղրամյան բնակավայրի Սահակյան և Արամ Խաչատրյան փողոցների 1300 գծամետր երկարությամբ պողպատե խողովակներով գազատարի կառուցում, Արաքս համայնքի Արաքս բնակավայրի Դրոյի փողոց 3 հասցեում գտնվող մանկապարտեզի բակի և մշակույթի տանհարակից այգու բարեկարգում, Մեծամոր համայնքի Փշատավան բնակավայրում 1200 գծամետր երկարությամբ գազատարի կառուցում, Գեղարքունիքի մարզի Վարդենիս համայնքի Ակունգ բնակավայրի համայնքապետարանի շենքի տանիքին 40 կիլովատ արևային կայանի տեղադրում, Մարտունի համայնքի Ծովինար, Գեղովիտ, Ներքին Գետաշեն և Ձորագյուղ բնակավայրերի փողոցների ընդհանուր 27 կիլոմետր երկարությամբ լուսավորության համակարգերի կառուցում, Մարտունի համայնքի Աստղաձոր բնակավայրում 1103 գծամետր երկարությամբ գազատարի կառուցում, Կոտայքի մարզում Նաերի համայնքի Պրոշյան բնակավայրի Խանջյան փողոց առաջին նրբանց 350 մետր երկարությամբ կոյուղագծի և 10 դիտահորերի կառուցում, Նաերի համայնքի Եղվարդ, Քասախ, Պրոշյան բնակավայրերում
բազմաբնակարան շենքերի 4250 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով թեք տանիքների վերանորոգում, Նայերի համայնքի Զովունի բնակավայրի 1050 մետր երկարությամբ 6-րդ փողոցի ասֆալտապատում, Նայերի համայնքի Եղվարդ, Արագյուղ և Սարալանջ բնակավայրերի ընդհանուր 5700 մետր երկարությամբ խմելու ջրագծի ցանցի կառուցման հիմնանորոգման աշխատանքներ, Նայերի համայնքի Քասախ բնակավայրում 800 գծամետր երկարության ջրահեռացման ցանցի կառուցում, Հրազդան համայնքի Լեռնանիստ բնակավայրում 21936 գծամետր երկարության ջրամատակարարման համակարգի կառուցում, Հրազդան համայնքի Ջրառատ բնակավայրի առաջին փողոցի, Հրազդան համայնքի Սոլակ բնակավայրի 10-րդ և 12-րդ թաղամասերը միացնող 2-րդ, 4-րդ, 6-րդ, 10-րդ թաղամասերը միացնող միջտաղային ճանապարհների, Քաղցի բնակավայրի 11-րդ, 10-րդ և 2-րդ փողոցների, Հրազդան բնակավայրի միկրոշրջան կենտրոն Ջրառատ, Կաքավածոր թաղամասերի միջտաղամասային գլխավոր և երկրորդային նշանակության ճանապարհների և 2-րդ կենտրոն թաղամասի փոքր բուլվարային փողոցի մայթերի հիմնանորոգման աշխատանքներ, Նոր Հաճան համայնքի Մրտաշեն բնակավայրի 7-րդ փողոցի 4-րդ 6-րդ բազմաբնակարան շենքերի մուտքերի և տանիքների վերանորոգում, Ջրվեժ բնակավայրի 25-րդ 26-րդ 20-րդ փողոցի առաջին հատված 34-րդ փողոցի առաջին նրբանց 40-րդ փողոցի 13-րդ փողոցի առաջին փակուղի Ձորախպյուր բնակավայրի երիտասարդության փողոց, Բանկի փողոց, Բանակի 2-րդ փողոց, Զովք բնակավայրի 3-րդ փողոց, Վարչական շենքի հարակից տարածքի 2241 գծամետր ընդհանուր երկարությամբ ճանապարհների ասֆալտապատում, Ակունք համայնքի Սևաբերդ և Զար բնակավայրերում 2 խորքային հորի և 9.3 կիլոմետր երկարությամբ ջրամատակարարման բաշխիչ ցանցի կառուցում, Շիրակի մարզպետարան Ամասիա համայնքի Ամասիա բնակավայրի 2-րդ փողոցից մինչև 24-րդ փողոց ընկած 450 գծամետր հատվածի ասֆալտապատման աշխատանքներ, Սյունիքի մարզում Գորիս համայնքի Գորիս բնակավայրի Մաշտոցի փողոցի 230 մետր հատվածի և Դիտակետի Ճեմուղու 450 մետր հատվածի ասֆալտապատում, Վայոց ձորում, Վայք համայնքի Զառիթափ բնակավայրի 2 հանդամասերում 4300 գծամետր երկարությամբ ոռոգման ցանցի կառուցում, Վայք համայնքի Մարտիրոս և Սերզ բնակավայրերում 2388 գծամետր ընդհանուր երկարությամբ ոռոգման ջրագծերի գլխամասային կառույցների արտաքին ցանցերի հիմնանորոգման աշխատանքներ, Երկաձոր բնակավայրի Գլաձորյան փողոցի 280 մետր, Կամոյի փողոցի 2-րդ նրբանցքի 210 մետր, Մոմիկի փողոցի առաջին նրբանցքի 270 մետր հատվածի ասֆալտապատում։ Սրանք են այն աշխատանքները, բոլոր աշխատանքները ավարտված են արդեն և համապատասխան ֆինանսավորումը այսօր արդեն հստայդեմ հատկաց, դա նշանակում է, որ ընդունված է նաև որակը ստուգված և այլն, հա, թե դեռ այդ աշխատանքները պետք է տեղի ունենան։ Հիմնականում մշտադիտարկումներ արված են, բայց երբ որ վերջնական ակտը կկազմեն կվճարեն, այդ ժամանակ բոլոր համապատասխան մարմինները կստորագրեն, դրանց հետո նոր կվճարեն։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։